Así que es un especial. Y es un especial. Y es un especial. Y es un especial. Y es un Եթե բամարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների գործադրման իմաստը ո՞րն է, որ այդպես եթե լինի, ապա անարդյունավետ կլինի ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը, թույլ տվեք պատասխանել ավարտել։ Այդպես անարդյունավետ կլինի ընդհանրապես պաշտպանի գործունեությունը, պետք է պարտադիր նաև պաշտպան ունի, ճիշտ է, իրականում այս ոլորտում օրենքով սահմանափակ են, բայց այս ամենից կան հնարավորություններ եւ լծակներ, օրենք դրական, օրինակ, խնդիրը վերանելու, բարձրացնելու, գնահատականներ հնչեցնելու, բայց քանի դեռ հարցը դեռ քննարկվում է եւ ամեն ինչ օրենքով սահմանված ժամկետներում է, ես կանխատեսում եմ գնահատականներ տալ։ Հասկանում եք։ Չէ, դուք չեք նշել ձեր կողմից ուսումնասիրության, ոչ թե սպասեք գլխավոր դատախազը ինչ կասի արդարադատության, այլ դուք ի՞նչ եք անում։ Հասկացա, հիմա դուք պատասխանում այդ հարցին, տեսեք։ Իրականում ճան դուք հարցի այս կոմպոնենտը հենց այնպեսին է, որ մարդու իրավունքների պաշտպանը չի կարող քննություն կատարել։ Հասկանու՞մ եք, եթե այդ կոմպոնենտին է վերաբերում։ Ես չեմ, պաշտպանը չունի որևէ լիազորություն այդ ոլորտում, բայց այն, որ սրա հետ կապված նաև բարձրացվել էին համակարգային խնդիրներ, որ քրեակատարողական հիմնարկներում վիճակի հետ կապված եւ այլն, այ դա արդեն մեր ուսումնասիրության փուլում է, ուշադրության կենտրոնում է, եւ ավելին ձեզ ասեմ, 2015 թվականի գործնեության արդյունքներով նաև սրան որոշակի անդրադարձ է կատարվելու տարեկան զեկույցում եւ հետո իհարկե նաեւ իմ կողմից ինչի մասն է խոսքը, սա արդեն ուղիղ, այսպես ասեմ, այդ խնդրի լուծման ուղղությամբ քայլեր ձեռնարկել կամ գնահատականներ տալը նաև մարդու իրավունքների պաշտպանի իրավացության ոլորտում։ Կներեք, ես չհասկացի դեմ։ Գասպարի գործի հետ կապված բացի գլխավոր զատախազի պատասխանները սպասելիս, ի՞նչ եք դուք անում։ Այդ գործի, Գասպարի գործի հետ կապված առաջնահերթ ուսումնասիրվում են այն բոլոր տվյալները կապված վատ վերաբերմունքի պահման պայմանների եւ այլն, որոնք բարձրացվել էին Վարդգես Գասպարիի կողմից։ Երկրորդը՝ տեսակցությունների հետ կապված։ Այդ կապված արդարադատության նախարարից պահանջվել էին պարզաբանումներ։ Եվ դրանք սահմանված օրենքը 1 ամիս է սահմանում, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանին ներկայացնեն պատասխան։ Եվ մարդու իրավունքների պաշտպանը պարտավոր է օրենքով նախատեսված է ուղիղ պահանջը կա գնահատական հնչեցնելուց առաջ հնարավորություն տալ այն մարմին, որի գործողությունները վիճարկում են, տալ պարզաբանումներ։ Հիմա դա դեռ գտնվում է ընդամենը այդ պարզաբանումների ստացման փուլը։ Երբ որ արտարադատության նախարարությունից մի մասով ենք ստացել, որը վերաբերում է տեսակցություններին, եւ դա հրապարակվել էր իհարկե, մասնավորապես թե ինչ պատճառով փուլ չէր տրվել, այս պատասխանը իհարկե ամբողջացնելու փուլում իմ կողմից անպայման գնահատական հնչելու է, ինչու՞ ասեմ փոքր։ Սա, բայց հիմա օրենքով սահմանված այն փուլն է, որտեղ չես կարող դու գնահատական հնչեցնել, քանի դեռ պետական մարմինը չի պարզաբանել օրենքի պահանջն է մտածում։ Այ այդ հարցը տեսեք, ընտրական, այ ընտրական օրենսգիրքը տեսակ դուք ես էլ ձեզ հետ միասին այդ որ անցյալ շաբաթ հրապարակվեց, չէ՞։ Ընտրական օրենսգրքի վերաբերյալ իհարկե մենք արդեն ես հանձնարարել եմ մեր մոտ ուսումնասիրության փուլում եք դուք, որովհետև ես կարծում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանն էլ այստեղի դիպրոշում պետք է արտահայտի, եւ հիմա երբ որ ասենք ծավալուն փաստաթուղթ, բայց շատ արագ ենք ամեն ինչ անում, որտեղ տեսեք այսքան մեծ ծանրաբեռնվածության պայմաններում փորձում ենք սայլանել, եւ կարծիքա արդեն մեր դիպրոշումը անջեստ է։ Իսկ այն որ հանրությունը վենետիկի կայքից իմացավ, որում անգլերեն կարդաց այդ օրը, սա ինչպես է գնա։ Տեսեք, ամբողջը ես եթե չեմ սխալվում հրապարակում եղա, որ ծանրությունը տեղափոխվում է խորհրդան քննարկումների։ Այս պահին չեմ ուզում դրա առանձնահատկությունների մեջ մտնել, որովհետև քաղաքական այսպես վտանգը կա, որ չներգրավեն գործընթացները, բայց մասնագիտական գործընթացի շրջանակներում արդեն ուսումնասիրվում է ամենաառաջնահերթ այսպես ուշադրության կենտրոնում գտնվող ակտերից է, որ առաջիկայում եւ կարծում եմ ձեզ հետ միասին նաեւ քննարկելու առիթ կլինի։ Դուք ի՞նչ տպավորություն ստացաք, երբ որ առաջինը տեղեկացաք ոչ թե Հայաստանի իշխանություններից, այլ Վենետիկի իմ գործընկերը հարց հնչեցրեց։ Դուք որպես Հայաստանի քաղաքացի որ առավոտյան բացում եք Վենետիկի հանձնաժողովի կայքը եւ տեսնում եք ընտրական օրենսգիրքը պատրաստ է։ Միջդեռ երկրի համար կարևոր է դոնը ընդհանրվում է, որ պետք է օրենսդրական ձեր անձնական տպավորությունը քաղաքացի։ Նայեք, հետեւյալն ասեմ, քանի որ ես այս պահին հանդես եմ գալիս որպես մարդու իրավունքների պաշտպան, բերեք ես իմ դիրքորոշումը որպես պաշտպան կդրսեմ կարտա
հայտնել վերջնական ուսումնասիրելուց հետո, այդ թվում գործընթացի հետ կապված, թե ինչ գործընթաց։ Հիմա, ինչ վերաբերում է ընդհանրապես օրենսդրական ակտերի, այսպես ասեմ, հրապարակման կամ օրենսդրական ակտերի մշակման գործընթացին, ապա այստեղ պետք է նաև մանրամասն ուսումնասիրել։ Կա օրենքի օրենսդրական ակտերի նախագծերի ներկայացման կամ մշակման հիմնական երկու եղանակ կա։ Առաջինը, որ ենթադրենք նախապես ներկայացում է քննարկման կամ նախագիծը մշակում եւ դա է ներկայացում։ Մենք ակտեր ունենք, որ նախագիծը, այստեղ կարևոր խնդիրը, որ անպայման հանրությունը որոշումների ընդունումից առաջ մասնակցի քննարկումներին։ Սա շատ կարևոր սկզբունք է։ Ես դա կարևորում եմ եւ կարծում եմ, հույս ունեմ, որ այս ընթացքում դա ամբողջը կապը հոգի հանրային լայն մասնակցություն, մարդու իրավունքները չխախտվի, կայքից ընդհանրը տեղեկացավ, նայել անգլերեն լեզվով։ Տեսեք, հետեւյալը, բայց հետո հիմա որ օրենսգիրքը հրապարակվել է, գլխավոր խնդիրն այն է, որ հանրությունը ունենա որոշում կայացնելուց առաջ կամ ընդունվելուց առաջ լիարժեք ուսումնասիրելու հնարավորություն։ Այդ թվում բնականաբար որոշման ընդունմանը ներազդելու հնարավորություն, այսինքն քննարկումների միջոցով։ Եվ բնականաբար ունենք ես ինքսել սահմանված ընթացակարգի շրջանակներում հիմա դա իրականացնում ենք, այսպես, հա։ Համոզվում եմ, որ ձեր իրավունքները խախտված չեք համարում։ Տեսեք, ախր այդպես մարդու իրավունքների պաշտպանը այդպիսի հարց հնչեցնելու դեպքում ամեն դեպքում պատասխանը լինելու է, չի լինելու այն, որ ես կարող եմ իմ հնարավորությունների սահմաններում հիմա դրան արձագանքել։ Ես ասացի, որ ընտրական օրենսգրքի վերաբերյալ իմ դիրքորոշումը պարտադիր կարտահայտեմ եւ ուսումնասիրվում է։ Բնականաբար բոլոր հարցերի դրական լեզակներ ունեն։ Այո, իհարկե, եւ ավելի։ Իսկ հանրությունների այն հայտարարությունները, որ այս կերպ նա ուսումնական չի դրան քաղաքական հարցեր են, ես այս պայմանը չեմ կարող այդ ես իրավասություն չեմ այդ քաղաքական հայտարարությունների պատասխանել։ Ես ասացի, ընդանում եմ օրենսգրքով, օրենսդրությամբ նախատեսված այս պահին ընթացակարգ, օրենսգրքի նախագծին ծանոթանալու, ինչը մենք անում ենք սահմանված կարգով եւ իմ իրավասության սահմաններով, այսինքն դիրքորոշում կլինի։ Այո, չեմ կարող ասել, դա այնքան ծանոթ փաստը, բայց շատ արագ էլի, որտեղ տեսեք ռեսուրսների այդքան կենտրոնացումը գնում, շատ արագ դա գնում։ Հնարավոր է սա, այսպես։